Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, վարչատարածքային բաժանման մասին օրենքի նախագծի վերաբերյալ ուզում եմ հնչեցնել այն միտքը, որ բավականին երկար ժամանակ այդ նախագիծը քննարկվել է մեր հանձնաժողովի հետ, հանձնաժողովը 3 այց է կատարել համայնք, վերջի այց եղել է ուրբաթ օրը, մենք այցելել ենք Խոյ համայնք, այցելել ենք Էջմիածին համայնք, մարզպետարանում ենք մեծ քննարկում կազմակերպել եւ ամբողջությամբ կարող եմ ասել, որ տարածքի բնակչության հիմնական կարծիքին տիրապետում ենք եւ այստեղ օրենքի խախտման ոչ մի նախագիծ ներկայացված չէ, օրենքի նախագիծը ներկայացված է օրենքի պահանջին համապատասխան։ Իսկ ինչ վերաբերվում է հեծի մասով, ուզում եմ ավելացնել, որ դեռ անցած տարվա 24 թվականի սեպտեմբեր ամսին ազգային ժողովում 2-3 անգամ քննարկում է անցկացվել հեծի վերաբերյալ հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար էներգետիկայի մասով Հակոբ Վարդանյանի ներկայությամբ։ Ուզում եմ ասել, որ հեծի խնդիրը Հայաստանում ապրող ցանկացած մարդու հետ առնչություն ունի եւ կառավարությունը եւ պետությունը այլևս իրավունք չունի դրա հանդեպ աչք փակել եւ մենք պետք է մենք վերաբերմունք արտահայտենք։ Հեծը բնակչությանը մատակարարվող էներգիայի որակը բարելավելու համար իր ներդրումային պարտավորությունները բավականին, եթե կոպիտ չասեմ, շատ թերի է կատարել։ Այս պատճառով բովանդակային քննարկման ժամանակ կարծիք կարտահայտեմ։ Շնորհակալություն։